ինշատ սիրելի բարեկամներ, ինշատ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստել ենք շատ համեղ կոտլետներ, մսով կոտլետներ ենք պատրաստելու, սիրելիներս այսօր Անահիտը չկա, Վենետիկ է գնացել, իմ ամուսինն է նկարում, եթե ինչ-որ տեղ լավ չստացվի, ներող եղեք, առաջին անգամ է ինձ օգնելու. Ենպես որ ես բաղադրիչները պատրաստել եմ, բայց մինչև պատրաստելը, մինչև բաղադրատոմսին անցնելը կխնդրեի լայքերը չմոռանալ, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի ալիքը ավելի ու ավելի տարածվի և ավելի շատ բաղադրատոմսը հասանելի լինի։ Բաղադրիչները արդեն պատրաստել եմ, աղացած տավարի միսը, երկու ձու ենք օգտագործելու, ինչու ենք երկու ձու օգտագործում, որովհետև միսը 1 կիլոգրամ է, յուրաքանչյուր կես կիլոգրամին օգտագործում ենք 1 ձու, աղ 4 սամիթ է, սխտոր է 1 ատամիկ, 2 փոքրիկ կարտոֆիլ, կարտոֆիլը օգտագործում ենք ավելի հյութեղ լինելու համար, կոտլետները այդպես հյութեղ են ստացում, տանը եթե հին հաց ունեք, մի քանի կտոր էլ հաց օգտագործեք, մոտավորապես 120 գրամ հաց է, արդեն թրջել եմ, պատրաստ է, ունենք 3 գլուխ փոքրիկ սոխ է, համ է, սև և կարմիր պղպեղներ, վերջիմա այս ամենը կամ մսաղացով ենք անցկացնում, կամ էլ եթե այսպիսի հարիչ ունեք, հարիչով ենք մանրացնում, ու սկսում ենք պատրաստել խճողակը։ Սոխը հիմա մանր կկտրատեմ, որպիսի հարիչը շատ չծանրաբեռնվի, բոլոր բաղադրիչները մի անգամից հենց կավելացնեմ, նույնիսկ կանաչին։ Կարելի է կանաչին մանր կտրատել ու ավելացնել խճողակին, բայց ես գերադասում եմ այս դեպքում մանրացնել, որպիսի հետաքրքիր հարց զանգված ստանանք։ Սոխը, սխտորը, հացը, կարտոֆիլը, ամբողջը իրար հետ հարելու ենք։ Եվ կարտոֆիլը, սխտորն ենք ավելացնում, սխտորի իմոց սարեցրած սխտոր է, արդեն իմ մշտական հետևորդները գիտեմ, որ ես արցախցիկը ունենում եմ, դնում եմ ու եվ որ անարժեշտ է լինում, օգտագործում եմ, եվ վերջ։ Ավելացնում ենք ձուն, դարել ենք մի անգամից հարում, եթե մսաղացով անեք, հետո կավելացնեք։ Հիմա ամբողջ զանգված ավելացնում ենք մսի վրա։ Այդ եսեք այսպես որ պատրաստում ենք բավականին հյութեղ է ստացում ու համեղ է ստացում։ Ես մոռացա կանաչիները մանրացնել, ոչ իր դանակով կկտրատեմ, ոչ մի խնդիր չկա։ Աղ ենք անելու։ Սամիթ, 4 սամիթ, սիրում եմ երբ կոտլետների մեջ սամիթ է լինում, բավականին համեղ է ստացում։ Կարմիր աղացած քաղցր պղպեղ, եթե կծու սիրում եք, կարող եք կծու էլ ավելացնել, սև պղպեղը իմ մոտ բավականին կծու է, դրա համար ես կծու չեմ ավելացնում։ Շատեր ինձ հարցնում են, թե ես որ տեսակի պղպեղն եմ օգտագործում, չգիտեմ, Հայաստանում դժվար լինի, այստեղ իտալական սովորական խանութներից եմ ձեռք բերում, եթե կարող եք ձեռք բերել, ձեռք բերեք։ Վերջ, կանաչիներ կմանրացնեմ ու կսկսենք պատրաստել։ Ավելացնում ենք կանաչին, իմ մոտ համեմ է, եթե դուք սիրում եք օգտագործել այդ տեսակի կանաչիներ, կարող եք օգտագործել։ Ու մի լավ հիմա կխառնենք, այնքան ենք խառնելու, որ ստացվի լավ հավասար գեղեցիկ զայված։ Այ հիմա լավ պետք է խառնենք, խոսքս ուղում եմ այն մարդկանց, ովքեր ասեմ բա ձեռնոցներն ուր է, այսօր տանը ձեռնոց չկա, դրա համար չեմ օգտագործում, եթե հետո հյուրեր չեմ ունենալու իմ ընտանիքի անդամների համար է, իսկ մայրական ձեռքերով ջերմության պատրաստած յուրաքանչյուր ուտես ամենը համեղն է լինում։ Հիմա լավ կխառնեմ ու կգնանք տապակելու։ Այս անգամ պաքսիմա չենք օգտագործելու, պատրաստելու ենք ալյուրով։ Եթե զգում եք, որ խճողակը ձերքերը կպնում է, կարող եք ջուր անել և ջրի միջոցով գնդեր անել, գնդեր ենք անելու,
Հետո սիրում թաթախում ենք այ այսպես ալյուրի մեջ, ձև ենք տալիս, ինչպես ուզում եք, ուզում եք տապակեցրեք կլորավուն, ուզում եք երկարավուն, ով ինչպես սիրում է։ Այ այսպես պատրաստում ենք, երբ որ արդեն ամբողջը պատրաստ է լինում, արդեն կարող ենք տապակել։ Ինձ թվում է բոլորն էլ սիրում են կոտլետներ։ Դուք էլ պատրաստ եք իմ բաղադրատոմսով, ինչպես միշտ եք անում, հետո նկարները ուղարկեք, ես էլ կտեսնեմ Instagram-ով, Facebook-ով և Telegram-ով։ Սիրելիներ, սկսում ենք տապակել ջեռոցի վրա, գազօջախի վրա, դնում ենք թավան, տաքացնում ենք, ես ինչպես միշտ, եթե նկատել եք, ինչ տապակելու բան է լինում, պարտադիր ռեդի յուղով եմ տապակում, ինչու, իհարկե ձեթով էլ եմ տապակում, կարաքով էլ եմ տապակում, բայց ռեդի յուղը մի առանձնահատուկ, յուրահատուկ հատկանիշ ունի, այսինքն, երբ որ ինչ-որ բան ենք տապակում, յուղը իր մեջ չի կլանում, ուտեստի մեջ չի լցվում, այսինքն, այստեղ մենք և խնայողաբար ենք օգտագործում ամենից և չենք գիրանում։ Հետո ամենակարևորը երկու ճաշի գտալով կարող եմ այս ամբողջ կոտլետները տապակել։ Խոլիստերին չի պարունակում, դե մեզ էլ ինչ է մնում, գնանք ձեռք բերենք ու օգտագործենք, տեսեք ինչ գեղեցիկ դեղին յուղ է։ Էլ համն ու հոտն էլ չեմ ասում, շատ գեղեցիկ, մոտիկից տեսեք, ու շատ համեղ է, կարևորը չի վառվում, կարելի է տապակելուց, եթե տապակի մեջ մնում է, երկրորդ անգամ էլ օգտագործել, որովհետև այն չի վառվում, հիդրոգենացված նյութեր չեն պարունակում, ինչը մեր ուտեստը դարձնում է ավելի առողջարար, իսկ հիմա կտապակենք, թողնում ենք, որպեսի յուղը մի քիչ հալվի ու տապակենք։ Երկու կողմից կոտլետները պետք է տապակենք, կրակը այդքան էլ ուժեղացնեք, որպեսզի միսը հասցնի երկրել, հում չմնա, դա շատ կարևոր է։ Այդ տեսեք, ես դեռ շարունակում եմ տապակել, արդեն կարելի ասել կեսը տապակել եմ, կվերջացնեմ շուտով։ Կոտլետները վերջացրեցինք, հիմա գեղեցիկ մատուցելու ենք ու համտեսելու ենք սիրելիներս, դուք էլ պատրաստեք, տեսեք ինչ գեղեցիկ տեսք ունի, անուշ տեսք ունի, փափուկ և շատ հյութեղ, հիմա լավաշի մեջ կփաթաթենք ու անուշ կանենք։ Ամբողջ խոհանոցով մեկ այս կոտլետների բուրմունքն է տարածել մի քանի հացող, այսա կարևոր պայման է, առանց սրա համեղ չի լինում, եթե տանը երեխաները չեն սիրում, համոզում ենք, որ սիրեն, օրինակ մեր երեխաները չեն սիրում, դուք արդեն գիտեք, մի քիչ էլ թարմ կանաչի, դե ասեք, ով կհրաժարվի այսպիսի համեղ ուտեստից։ Հիմա մի հատ լավաշի մեջ կփաթաթենք, կուտենք մինչև երեխաները կգան տուն, հետո միասին կընտրենք, դուք էլ պատրաստ եք, կանաչին ու սոխն ենք դնում ենք, փաթաթում եք, ասեք, որ ամենահամեղ ուտեստներից մեկն է։ Դե ինձ սիրելիներս, շնորհակալ եմ, որ դիտեցիք, շնորհակալ եմ գեղեցիկ խոսքերի համար, շնորհակալ եմ, որ իմ ալիքում եք, շնորհակալ եմ, որ ինձ վստահում եք, պատրաստում եք իմ բաղադրատոմսերով, չմոռանաք ինձ հետևել նաև Facebook-յան և Instagram-յան ալիքներում, Telegram-ում, չեք մոռանում նաև իմ ռուսական ալիքը, որ արդեն սկսել եմ տեսանյութեր տեղադրել, հիմա ես կհամտեսեմ, ամուսինս արդեն հոգնել է, առաջին անգամ է, որ նկարում եմ, շատ շնորհակալ եմ, որ ինձ օգնում է, որովհետև անհայտ չկա, վերջում սպասում եմ գնահատականներին, լավ է նկարել, թե ոչ, հիմա ես կուտեմ համը կասեմ ինչպիսին է, իսկ մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին։
հավիտիր է, շատ համեղ է։